Հայրենիքին ծառայելը որպես նվիրական առաքելություն, տեսանյութը ներկայացնում է իսրայելյանների ընտանիքի հայրենասիրության բանաձևը։ Պատերազմով անցած 3 հարազատ քույրեր, որոնցից 2-ը զինվորականներ են, իսկ մյուսը բժիշկ։ Հավատարիմ իրենց երթմանն ու կոչմանը, Ռիման և Լիդան անմնացորդ նվիրումով ծառայում են հայոց բանակում և պատվով հաղթահարում բոլոր դժվարությունները։ Նրանց կրտսեր քույրն էլ Սոֆին, ինչպես 44-օրյա պատերազմի օրերին, այնպես էլ այսօր հայրենիքին սպառնացող ցանկացած վտանգի դեպքում պատրաստ է կրկին կամավորագրվել և կյանքեր փրկելու առաքելությանը հավատարիմ կատարել իր մասնագիտական պարտքը։ Շատ եմ սիրում զինվորական ծառայության հետ կապված ամեն ինչը, զենքը, կարգապահությունը, համազգեստը, մարտական ծառայությունը։ Ինձ համար համազգեստը ուսադիրները մեծ պատիվ է կրելը։ Ես քաջ գիտակցում եմ, որ այդ ամեն ինչի հետ մեր ուսերին դրված է մեծ պատասխանատվություն։ Համարում եմ, որ դա թե աղջիկ լինի, թե տղա լինի, յուրաքանչյուր հայ մարդու սուրբ պարտականությունն է։ Ծառայել հայրենիքին և ամենակարևորը ծառայել սիրով ու նվիրումով։ Ես համարում եմ, որ կանեք պետք է ծառայեն զինված ուժերում։ Ընդհանրապես չեմ փոշմանել, որ ընդունվել եմ զինվորական ծառայության, նույնիսկ հակառակ, ինչքան ծառայում եմ, ես 7-րդ տարին ծառայության մեջ եմ, շատ գոհ եմ ծառայությունից։ Ինչպես պատերազմից առաջ էինք պատրաստ, ծառայել, պայքարել, պահել մեր հողն ու ջուրը, հիմա էլ ցանկացած պահի պատրաստ ենք ցանկացած մարտական խնդրի կատարմանը։ Իմ համար մեծ պատիվ ա եղել Հայաստանը ներկայացնել այլ երկրում, որովհետև ես քաջ գիտակցում եմ, որ մեզանից յուրաքանչյուրից սա կախված Հայաստանի անունը, պատիվը։ Ես սիրում եմ դժվարություններ հաղթահարել, ամեն անգամ նշաձողը ավելի ու ավելի բարձր եմ դնում, ու ամեն անգամ հասնելով այդ նշաձողին, ինձ հպարտ եմ զգում, ուժեղ, մենք պիտի շարունակենք մեր ծառայությունը ու հասնենք ավելիին։ Երկրում պատերազմ էր, ես էլ բժիշկ եմ, միանգամից այդ մտքին եմ եկել, որ պետք է գնամ, պետք է իմ աշխատանքը կատարեմ։ Հարկ եղած դեպքում, որտեղ որ անհրաժեշտ լինեմ, որտեղ իմ օգնությունը պետք լինի, առանց մտածելու նորից գնալու է։ Շատ կարևոր է, որ աղջիկներն էլ, տղաներն էլ, մենք էլ, մեծերն էլ, փոքրերն էլ, բոլորս էլ պատրաստված լինենք, հայրենասեր լինենք, մեր երկրի կողքին լինենք։ Այսօր հայրենիքը մեր կարիքը շատ ունի։